Գինի, հայկական կոնյակ, ահա այս խմիչքներով է հիմնականում աշխարհին հայտնի Հայաստանը։ Վերջերս այս շարքին ավելացել է նաև հայկական ջին Ոգիսը, որը արագ եւ վստահ քայլերով իր ամուր տեղն է զբաղեցնում աշխարհի բարձրակարգ ալկոհոլի ոլորտում, պատվով ներկայացնելով Հայաստանը աշխարհին։ Ոգիսը միակ ջինն է աշխարհում, որ պատրաստվում է հայկական գիհիով, որը հավաքվում է ձեռքով Հայաստանի լեռներից։ Այն պարունակում է նաև համեմի սերմ, սև մասուր, երիցուկ, ելակ եւ այլն։ 2023 թվականին Ոգիս ջին դասականը Լոնդոնում World Gin Awards եւ Ամերիկայում USA Spirits Ratings-ում նվաճել է ոսկի մեդալներ եւ The Gin Guide Awards-ի հաղթող է ճանաչվել։ Հաղթանակներ, որոնք գործից հասկացողներին շատ բան կասեն։ Ոգիսը այժմ ներկայացված է ԱՄՆ-ում, Եվրոպայում, Աֆրիկայում եւ Ասիայում։ Հոկտեմբերի 6-ից 8-ը Ոգիս ջինը 9 այլ ալկոհոլ արտադրողների հետ միասին Հայաստանի էկոնոմիկայի նախարարության բարձր հովանու ներքո մասնակցելու է Բեռլին Bar Show միջազգային հեղինակավոր ցուցահանդեսին, որտեղ ես կլինեմ Ոգիս ջինի մաստեր բարմենը։ Այնտեղից կկիսվեմ ձեզ հետ հետաքրքիր պահերով։ Այնպես որ հետևեք մեր էջերին, չմոռանալով հավանել այս տեսանյութը։